Ծովագյուղում արտադրում են, ծովագյուղում էլ վերամշակում։ Բացվել է հնդկացորենի վերամշակման արտադրամասը։ Արտադրամասի տնօրենը մեկ առ մեկ անցնում է սարքավորումների կողքով, բացատրում, ինչպես է հնդկացորենը բարձր ջերմաստիճանի տակ անցնում սարքավորումների միջով, վերամշակվում դառնալով հնդկաձավար։ 250 աստիճանի տակ գոլորշու ազդեցության տակ հնդկաձավարը մի փոքր ուրշում թուլանում են դրա կեղևը, սարքը պատրաստի հնդկաձավարը, որ պետք է արդեն պակետավորվի։ Այս համայնքում 1 հեկտարից միջինը 1 տոննա 200 կիլոգրամ հնդկացորենի բերք են ստացել։ Ֆերմերներն այն հիմա կարող են վերամշակել գործարանում եւ վաճառել ստանալով լավ եկամուտ։ Համեմատած սորենի եւ գարու հետ ավելի եկամտաբեր է եւ մեր գյուղացական տնտեսությունների եկամուտները կաճ են ավելի շատ։ Այս տարի ցանել էինք 105 հեկտար։ Եկող տարի 17 թվականին նախատեսել ենք 4 անգամ ավելացնել ցանկերը։ Շուրջ 400 հեկտար պետք է հնդկացորեն մշակենք։ Հնդկացորենի մեծածավալ արտադրությունն ու վերամշակումն այս համայնքում իրականացվում է Եվրամիության եւ Ավստրիայի զարգացման գործակալության ֆինանսավորմամբ։ Համար ըմպար ծրագիրն է ներդրել մոտավորապես 45,000 եվրո արժողությամբ։ Շինարարական մասը մենք համայնքով ենք արել, մոտ 10,000 դոլարի կարգի մենք ծախսենք կատարել։ Առայժմ աշխատում է 10 մարդ։ Հնդկացորենի վերամշակման 1 արտադրամաս էլ կբացվի Շիրակի մարզի Բավրա համայնքում։ 5,000-ությամբ մի տոննան ժամում վերամշակվող գործարան է, սկզբականում կլինի անշուշտ կընդունի այլ համայնքներից, մինչև Բավրան սկսի աշխատել։ Ծովհատիկ ապրանքանիշը կրող տեղական արտադրության հնդկացորենը շուտով կվաճառվի նաև Հայաստանում։ Նայիր Մուրադյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։